Անվասայլակներ, քայլակներ, հենակներ, ձեռնափայտեր, ստորին և վերին վերջույթների պրոթեզներ, լսողական սարքեր և այլ աջակցող միջոցներ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը շարունակում է պետական հավաստագրի հիման վրա աջակցող միջոցների տրամադրման գործընթացը։ Պետական հավաստագիր ստանալու համար հաշմանդամություն ունեցող և սոցիալապես անապահով անձինք կարող են դիմել միասնական սոցիալական ծառայության իրենց բնակության վայրի տարածքային կենտրոն, ստանալ հավաստագիր և այն կազմակերպությունների ցանկը, որտեղից կարող են ձեռք բերել իրենց անհրաժեշտ աջակցող միջոցը կամ միջոցները։ Պահանջվող փաստաթղթերը շահառուն կարող է ուղարկել նաև e-request.am կայքի միջոցով, ընտրելով «Լրացնել դիմում ֆիզիկական անձ» տարբերակը և կցելով անհրաժեշտ փաստաթղթերի գունավոր լուսապատճենները։ Այդ թվում անձը հաստատող փաստաթուղթ, սոցիալական ապահովության քարտ կամ հանրային ծառայությունների համարանիշ կամ այն չունենալու վերաբերյալ տեղեկանք, ներկայացուցչի դիմելու դեպքում շահառուի կողմից գրավոր լիազորագիր և ներկայացուցչի անձնագիրը։ Հաշմանդամություն ունեցող անձանց դեպքում վերանշված փաստաթղթերից բացի անհրաժեշտ է ներկայացնել նաև բժշկասոցիալական փորձաքննական որոշում, վերականգնողական անհատական ծրագիր։ Սոցիալապես անապահով անձանց դեպքում անհրաժեշտ է կցել նաև բժշկի կողմից տրված տեղեկանքն աջակցող միջոցի անհրաժեշտության վերաբերյալ և անապահովության տեղեկանք։ Լսողական սարքի դեպքում տեղեկանք քիթ-կոկորդ-ականջաբանի կողմից նրա ծանրալսողության և լսողական սարքի անհրաժեշտության մասին և աուդիոմետրիա։